Բայց ձեզ շարունակում ենք բառը կոնֆլիկտում հաղորդաշարը մեր սովորության համաձայն մենք պետք է նախորդ մեր զրույցների գլխավոր թեմաները շոշափենք, բայց ես ուզում եմ սկսել նրանից, որ մեր հեռուստադիտողները ինձ դիմել են հարցով այն մասին, թե դուք խոսում եք, որ մենք այսպես ենք արել, որ մենք կամ այսպես պետք է անենք, իսկ արդյոք այդ ընթացքում մենք վրիպումներ չենք ունեցել, սխալներ, կոպիտ սխալներ կամ թեթև վրիպումներ չեն եղել արդյոք։ Եվ այսօր ես ընդառաջելով այդ խնդրանքներին պիտի նաև այդ մասին խոսեմ, բայց իհարկե այն նյութի վրա, որը մենք արդեն անցել ենք, որոնց շուրջ արդեն եղել են զրույցներ։ Բայց ես չեմ ուզում այնուամենայնիվ խախտել ավանդույթը եւ սկզբից պետք է հիշեցնեմ, թե մենք նախորդ զրույցներում ինչ կարևոր բաներ ենք ասել, ամենավերջից, եթե սկսենք, ապա դա այն է, որ մենք խոսել ենք նախորդ անգամ այն մասին, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը միջազգայնացված է, այդ կոնֆլիկտը միջազգայնացված է դեռևս անցյալ դարասկզբից 1918 թվականից եւ միջազգայնացված է նաեւ այսօր, դրա համար բավական է ասել, որ Մինսկի նախնագտնվում է հակամարտության կարգավորումը գտնվում է ԵՀԿ հովանու ներքո, իսկ նրա կողմից ձևավորված Մինսկի խմբի համանախագահներն են Միացյալ Նահանգները, Ռուսաստանը եւ Ֆրանսիան, 3 գերտերություններ, որոնց ընտրությունը որպես համանախագահներ բնավել պատահական չէ, դրանք ամենախոշորներն են եւ դա ցույց է տալիս, թե որքան կարեւոր է Ղարաբաղյան հիմնախնդիրի միջազգային քաղաքական դաշտում։ Սա անմիջապես նախորդ զրույցից եմ ձեզ հիշեցնում եւ ավելացնում դրան, որ երբ մենք ասել ենք միջազգայնացված է, ապա այստեղից բխում է շատ մի կարևոր եզրակացություն եւ ես պետք է խնդրեմ, որ դուք բոլորդ հիշեք, մեր այս զրույցակիցները, մեր այսպես ասենք, բոլորը հիշեն, որ այդտեղից բխում է, որ Ղարաբաղյան հիմնախնդիրը Ադրբեջանի ներքին հարց չէ։ Եթե դա լիներ Ադրբեջանի ներքին հարցը, ապա այդ համանախագահները կամ ԵՀԿ 30 տարի իր հովանու տակ չէր պահի խնդիրը եւ առաջարկություններ չէր ներկայացնի կողմերին, ուրեմն խնդրի կարգավորման համար։ Այնպես որ դա մի առիթով իմիջիալոց ասել է Լավրովը, որից հետո Ադրբեջանում վայնասուն են բարձրացրել, բայց Լավրովը ճիշտ է նկատել, որ դա Ադրբեջանի ներքին հարցը չէ, Ղարաբաղյան խնդիրը ներքին հարց չէ, որովհետև արդեն միջազգայնացված է։ Ներքին հարցը կլիներ, եթե ոչ մեկը չխառնվեր գործին եւ ինքը ինչ ուզենար աներ։ Բայց այսօր այդպես չէ, այսօր այն հանգուցալուծումը որոնում են ԵՀԿ-ում, Երևանի եկալիս ներողություն, Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության խորհրդում եւ դա նշանակում է, որ այդ խնդիրը միջազգային ամենապատկառազդու, ասեմ, ամենակարևոր ատյաններից մեկում է գտնվում եւ հետեւաբար դա ադրբեջանական հանրապետության մերօրյա ներքին հարցը չէ։ Սա ուրեմն նախորդ մեր զրույցից եմ ուզում հիշեցնել, բայց ես այնուամենայնիվ չեմ կարողանում ուրեմն չասել, որ մենք շատ բաներ ենք ասել, օրինակ ասել ենք, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը 3 անգամ ինքնորոշվել է իրենից բացի ոչ մեկին չպատկանող տարածքներում։ 18 թվականին հենց այս ամսում մենք դրա մասին հատուկ խոսելու ենք մի քիչ հետո, մի 2 զրույց հետո եւ ուրեմն 20 թվականին
դա տեղի ունեցել է ինքնորոշման ակտը տեղի ունեցել Թաղավարդում 9-րդ համագումարը Լեռնային Ղարաբաղի ազգաբնակչության լիազոր ներկայացուցիչների համագումարում եւ վերջապես 1991-ին երբ որոշում է կայացվել բոլոր մակարդակների ժողովրդական պատգամավորների բոլոր մակարդակների խորհուրդների պատգամավորները համատեղ նիստով որոշել են հռչակել Լեռնային Ղարաբաղը որպես անկախ պետություն հիշենք այս բոլորը իսկ հիմա այն խնդրակի մասին որ ես ստացել եմ եւ որի շուրջը փոքրիկ ինչ այդպես զրույցներ եմ ունեցել իմ մերձավոր ընկերների հետ թեմայով այդպես առիթ է եղել ես ուզում եմ ասել որ ինչ վերաբերում է վրիպումներին եւ կոպիտ սխալներին ապա երկուսից էլ մենք ունեցել ենք այդ վրիպումները գիտեք պայմանավորված են եղել գուցե մյուսները մյուս կոպիտ սխալները նաեւ պայմանավորված են նրանով որ մենք չունեինք խորհրդային տարիներին այլևս չունեինք բարձրակարգ քաղաքագիտական միտք մենք չունեինք այդպիսի միտք եւ մենք չունեինք այդ մշակույթը անկախ պետականության ուրեմն դարավոր բացակայությունից հետո երկարատև բացակայությունից հետո մենք կորցրել ենք չունեինք ավելի շուտ չունեինք որ կորցնենք մենք չունեինք համապատասխան ծառայություններ վերլուծական որոնք մեզ համար մշակեին մեր քաղաքական լեզուն մեր մոտեցումները որպեսզի ոչ մեկը որիպում թույլ չտային բայց ուզում եմ հիշեցնել որ ինքս էլ հիշում եմ որ հենց փետրվարյան հայտնի օրերին երբ ուրեմն լուրը բերել են ազատության հրապարակ որ մարզխորհուրդը ընդունել է ահա այսպիսի որոշում ահա դրանից հետո հետևած միտինգներում անընդհատ հնչել է այսպիսի բանաձև թե եկել ենք պաշտպանելու Ադրբեջանում հայ փոքրամասնության իրավունքները ես պետք է ասեմ որ դա ճիշտ բառ չէր ընտրված որովհետև եւ դա գալիս էր չիմացությունից Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը եւ ադրբեջանահայությունը ավելի շուտ մեծ իմաստով ասենք խորհրդային Ադրբեջանի հայ ազգաբնակչությունը կամ հայ ժողովուրդը չի եղել ազգային փոքրամասնություն Ադրբեջանում ինչու որովհետեւ երկու կարևոր հանգամանք ես նշեմ որովհետեւ խորհրդային Ադրբեջանը հիմնվել է ոչ որպես ազգային պետություն խորհրդային պետություն ոչ որպես խորհրդային նա հիմնվել է որպես ինտերնացիոնալ ոչ ազգային իսկ այդ ժամանակվա թերթերում ամսագրերում հոդվածներում ուրեմն հնչում էր նաև շրջանառվում էր նաև այսպիսի բառ արտազգային վնյա նացիոնալնը հետո հետագայում ամենից տարածված է դարձել է ինտերնացիոնալնայա ռեսպուբլիկա Ադրբեջանը կամ ուղղակի ինտերնացիոնալնայա Ադրբեջան ինտերնացիոնալ այս ինտերնացիոնալը բնավ չի նշանակում թե նա սոսկ բազմազգ է ոչ ինտերնացիոնալ նշանակում է որ նա այդ ազգերի պետությունն է ոչ թե որևէ մի ազգի այլ բնակվող բոլոր ժողովուրդների պետությունն է եւ դրա համար էլ 1920 թվականին 21 թվականին մինչեւ 36 թիվը խորհրդային Ադրբեջանը չի ունեցել տիտղոսակիր ազգ այսինքն չի եղել մի ազգ որի անունով հանրապետությունը կոչվի եթե ուկրաինացու անունով կոչվել է Ուկրաինան, ուկրաինական խորհրդային հանրապետությունը, եթե հայի անունով կոչվել է Հայաստանի հանրապետությունը, եթե վրացու անունով կոչվել է Վրաստանը, ապա Ադրբեջանում չի եղել ադրբեջանցի ազգ, որպեսզի նա իր անունը տա։ Դրա համար ասում են տիտղոսակիր ազգ չի ունեցել։ Եղել են կովկասյան թաթարներ, բայց հանրապետությունը չի կոչվել Կովկասյան թաթարների խորհրդային հանրապետություն, բնավ։
Նա կոչվել է ադրբեջանական սովետական սոցիալիստական հանրապետություն եւ միշտ ընդգծվել է, որ դա ինտերնացիոնալ հանրապետություն է։ Ընդ որում հիմա մենք շատ կարևոր բան ենք ասելու։ Ընդ որում հայությունը Բաքվից միջև Խորհրդային Ադրբեջանի, եթե արդեն հետագայում նաև դրա մեջ մտցվել է Նախիջևանը, գնանք այդ ամբողջ տարածքով, ապա միջև Նախիջևան ապրել է հայության մի վիթխարի զանգված եւ ինքը որպես բնիկ ժողովուրդ եղել է ամենամեծը եւ տարբերվել է մյուսներից իր կրոնով, իր հավատքով, իր լեզվով, իր մշակույթով։ Այսինքն խոսքը հիմա այն մասին է, որ եթե Խորհրդային Ադրբեջանը հիմնվել է որպես մուսուլմանների եւ հայերի ընդհանուր պետություն, ապա այդ հայերի բաժինը այդ պետության մեջ եղել է շատ զգալի եւ կարգավիճակով նաեւ, որովհետեւ հայությունը, Ադրբեջանը հայությունը եղել է այդ հանրապետության պետականակիր ժողովուրդներից մեկը։ Այսինքն եթե կարդում ենք օրինակ Կոբյուրեի որոշումը, ապա նա սկսվում է այսպիսի բառերով. ելնելով մուսուլմանների եւ հայերի միջև ազգային հաշտության անհրաժեշտությունից, исходя из необходимости национального мира между мусульманами и армянами, եթե կարդանք դեկրետը բանի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հիմնման դեկրետը, ապա ինտերեսում է դարձյալ մուսուլմանների եւ հայերի թշնամանքը եւ այլ եւ խորհրդային իշխանության նպատակն է մուսուլմանների եւ հայերի մեջ Ադրբեջանում հաստատել միասնական պետականության մեջ հաստատել եղբայրական համագործակցություն եւ համերաշխություն։ Ամեն բոլոր փաստաթղթերում գրեթե քաղաքական բնույթի հայտարարություններում խոսքը գնում էր հայերի եւ մուսուլմանների մասին որպես այդ պետության հիմնադիր ժողովուրդներ, համահիմնադիր ժողովուրդներ։ Ընդ որում եթե հայերը ազգություն են եղել հստակ, ապա մուսուլմանները ազգություն չէ, դա հավատքով առանձնացված ազգությունների մի համախմբություն է։ Բայց բոլոր փաստաթղթերում այդպես է, դա եկել էր, ինչպես ես ձեզ կարող եմ հիշեցնել, դա եկել է այդ ավանդույթը եկել էր ցարական Ռուսաստանից, ցարական կայսրությունից, որը մտցրել էր այդ տերմինը։ Այնպես որ մենք հայերս խորհրդային Ադրբեջանում չենք եղել փոքրամասնություն։ Գիտեք, հենց այդ տարիներին ես գրել եմ մի հոդված ռուսերեն բանով, որ национальное меньшинство не арифметическое понятие. Այսինքն խնդիրն այն է, որ եթե դու թվով փոքր ես, դեռ դա չի նշանակում, թե դու ազգային փոքրամասնություն ես։ Ազգային փոքրամասնությունը, ես ուզում եմ ձեզ այս բանը միտքը շատ հստակ ձևով ասել, ազգային փոքրամասնությունը դա ոչ իր հայրենիքում ապրող ժողովուրդն է, ուրիշի հայրենիքում, ուրիշի պետության մեջ ապրող ժողովուրդն է, օրինակ ռուսը Էստոնիայում, կամ ռուսը Ադրբեջանում, նա ազգային փոքրամասնություն է, ինչքան է շատ լինի, նա ազգային փոքրամասնություն է, իսկ օրինակ Թալիշը Ադրբեջանում ազգային փոքրամասնություն չէ, ինքը իր տանը չի կարող ազգային փոքրամասնություն լինել, լեզգիները ազգային փոքրամասնություն չեն, հայերը ազգային փոքրամասնություն չեն առավել եւս, մանավանդ որ հայերը միշտ հոլովում էին բոլոր բանաձևերում որպես այդ պետության հիմնադիր ժողովուրդներից մեկը հայեր եւ մուսուլմաններ բանաձևի տեսքով։ Ուրեմն 1988 թվականին երբ Ղարաբաղյան շարժումը, մեր փառապանց շարժումը Փետրվարյան Ալեգոց օրերին ուրեմն սկսվեց եւ լուրը բերեցին ազատության հրապարակ եւ այնտեղ հնչեցրեց թե հայ ժողովուրդը պիտի ոտքի կանգնի Ադրբեջանի հայ
ազգային փոքրամասնության հայերի որպես ազգային փոքրամասնության իրավունքների պաշտպանության համար դա եղել է վրիպում մենք այնտեղ պետականակիր ազգ ենք եղել մենք այնտեղ եղել ենք այդ պետությունը հիմնող ժողովուրդներից մեկը ոչ միայն այն պատճառով որ այդտեղ այդ բանաձևն է միշտ շրջանառվել այլև այն պատճառով որ մենք խորհրդային Ադրբեջանի գազում մենք դա ճանաչվել է որպես մեր իրավունք եղել է գոյություն ունեցել խորհրդային տիպի պետականության մի ձև լայն իրավունքներով ինքնավար հայկական մարզ որը ինքը խորհրդային պետությունների պետականությունների աստիճանա սանդաղակում պետականության ձև էր դիտարկվում եւ հենց դրանով հանդերձել հայությունը ոչ միայն խորհրդային Ադրբեջանը հիմնող գործոններից ազգային գործոններից մեկն է այլև նրա պետականակիր նրա գազմի մեջ մտնող պետականակիր ազգերից մեկը սա փոքրիկ վրիպում էր բայց հետո շատ վրիպումներ են եղել որոնց մասին մենք խոսենք հետագայում այսօր այսքանը ստեսություն միջև նոր հանդիպում